Schon Talatin darin Haare. Nur da la porri camora. Camora zanu. Weiß es mich nach Schenkel. Շատ բավականին աճել են թվերը եւ սա պայմանավորված է հիմնականում ռազմական դրությամբ, այսինքն դրա հետ կապված հնարավորության ավելի շարժով։ Երեք արձանագրվել է 1600-ից ավել նոր դեպք, բայց առողջապահության համակարգը այս պահին ըստ էության վերահսկում է իրավիճակը բուժօգնություն տրամադրելու մասով։ Վերաբացվել են նորից բավականաչափ թվով բժշկական հաստատություններ։ Այս պահին պրոցեսի մեջ ներգրաված է շուրջ 20 բուժ հաստատություն եւ երկուսը եւս այսօր կամ վաղը կմիանա պրոցեսին, այսինքն 22 բուժ հաստատություն զբաղվում են կոവിഡ്ով հիվանդների բուժօգնությամբ։ Մեր տնային պայմաններում են այդպես քաղաքացիները բուժվում Բնականաբար այն դեպքերը, որոնք հոսպիտալացման կարիք չունեն, բուժօգնությունը ստանում են տնային պայմաններում, եւ պետք է նշեմ նաեւ, որ ինչպես եւ ցանկացած վիրուս, այս վիրուսը եւս շրջանառելու ընթացքում իր վիրուլենտությունը գցում է, այսինքն վարակելիությունը, այսպես ասած, թուլանում է վիրուսը, և այն դեպքերը, որոնք հոսպիտալացման կարիք ունեն, կամ ծանր դեպքերը տոկոսային հարաբերակցությամբ ավելի պակաս են, քան առաջին ալիքի դեպքում։ Եվ երկրորդ ալիք կարելի է։ Միանշանակ, իհարկե, միանշանակ։ Իսկ ի՞նչն է պատճառը, ընդհանրապես, մեզ մոտ արդեն ավարտվում էր առաջին ալիքը, այն մա երկրորդ։ Բնականաբար թվերը բավականաչափ նվազել էր և կանխատեսվում էր թվերի որոշակի շատ թեթև աճ կրթական հաստատությունների վերաբացման հետ կապված, ինչը եւ մենք ականատես եղանք սեպտեմբերի 2-րդ կեսին, բայց ռազմական դրությամբ պայմանավորված օբյեկտիվ պատճառներով համաճարակի նկատմամբ վերաբերմունքը եւ բնակության զգոնությունը մղվեց 2-րդ պլան եւ ունեցանք այս իրավիճակը, բայց պետք է խնդրեմ, հորդորեմ և պահանջեմ մեր բնակչությանը, որպեսզի շարունակեն պահպանել հակամաճարակային կանոնները, որպեսզի առողջապահական համակարգը կարողանա զբաղվել իր ռազմակատարության պայմանավորված իր առջև դրված։ Պարոն Զենելյան, իսկ մեր ռեսուրսները որքանով են բավարարում, որպեսզի բժշկական արսենալը կարողանա սպասարկել և այն վիրավորձին ծառայողներին, և նաև կովիդով հիվանդներին, որովհետև այս օրերին մենք տեսնում ենք, այսօր օրինակ միայն 1800-ից ավել է եղել վարակակիրների թիվը։ Եվ այս պարագայում, այսինքն շատերը ներքին, որ տնային պայմաններում են բուժում ստանում կամ ընդհանրապես այլ չեն հոսպիտալացվում, ռեսուրսներ բավարարում է արդյոք այս պարագայում բժշկական արսենալի, հա, ինչի՞ դա պետության, որպեսզի կարողանան երկու ֆրոնտով պատարել։ Երբ կներեք հստակեցնող հարցուկ, ասացիք վերապրոֆիլավորված, այսինքն այդ ուղղությամբ պրոֆիլավորված եւս 20 հիվանդանոց։ Կարող ենք ասել, որ հենց այդ պրոֆիլով հիվանդանոցները առանձնացված են ամեն դեպքում եւ չեն սպառնում վտանգներ վերային զինվորականներին, որոնք վիրավորումով պարկած են տարբեր հիվանդանոցներին եւ բժշկում են այս պահին։ Առողջապահական համակարգը այս պահին լիովին վերահսկում է իրավիճակը, այսինքն մենք մարդկային ներուժի խնդիր, բժշկական անձնակազմի խնդիր այս պահին առնվազն չունենք, բայց շատ ճիշտ նշեցիք, առողջապահական համակարգը այս պահին պայքարում է երկու ճակատով, և հենց սա է խնդիրը, որ մեր բնակչությունը պետք է զգոնությունը ավելացնի, որպեսզի առողջապահական համակարգը հավելյալ չծանրաբեռնվի։ Ինչ կներեք ձեր հարցը։ Հարցը հետևյալն է՝ վերապրոֆիլավորված։ Այո, վերապրոֆիլավորված հիվանդանոցները ամբողջությամբ զբաղվում են կովիդով հիվանդների սպասարկմամբ, և այստեղ մտավախություն, որ վիրավորձին ծառողներ, ովքեր ստանում են բուժօգնություն ներհիվանդանոցային ինֆեկցիայով կվարակ, այսինքն կովիդով կվարակվեն բուժման ընթացքում,
գրեթե չունենք նման հոտակ։ Բայց ուր աշխատողներն են քաղաքային գնդում գտնվում եւ նրանց մոտ կարող է լինել այսպես գտնական գաղտնի շրջանը, որ միանշանակ առաջինը այսպես ռիսկի։ Ոչինչ, այո, ոչինչ չի կարելի բացառել, բայց արվում է առավելագույնը, որպեսզի վիրավոր բուժ ծառայողները հիվանդանոցային պայմաններում չվարակվեն կորոնավիրուսով։ Պարոն Զեննելը առաջին ալիքի դեպքում դեռևս առաջին ալիքի ժամանակ դեռևս խոսում էր այդ պատվաստանյութի, հա, մասին։ Ուզում եմ հասկանալ հիմա այդ ուղղությամբ ինչ-որ աշխատանքներ տարվում են, թե այսպես կենտրոնացել ենք միայն պատերազմական դրության վրա, միայն այսպես ռազմական դրության վրա եւ այդ մասով որևէ անելիք չի արվում, միայն բուժումն է ապահովում պատվաստանյութի պատվաստանյութի տեսակներ փորձարկման փուլում գտնվող նյութեր կան ամբողջ աշխարհում, մի քանիսը ավելի առաջ են անցել այդ մասով, իսկ գտնվում են վերջնական փուլում, բայց այս պահին ապացուցված պատվաստանյութ, որը բավականին մեծ արդյունավետությամբ կարելի է կիրառել, չկա։ Այդ բարակված անձի ընտանիքի մյուս անդամները եւ շարունակում են աշխատանքի գնալ եւ դպրոց են հաճախում երեխաները։ Ես ձեզ կոնկրետ դեպքերով կարող եմ ասեմ, բայց հիմա չորոշակի ասենք, այսինքն նախարարության վերահսկողությունը կարծես թուլացել է իրեն ենթակա մարմինների նկատմամբ։ Շուրջ ջան, այդտեղ վերահսկողություն նախարարությունը չի որ իրականացնի, պետք է իրականացնի կամ իրականացնում է, հենց ասելիքս դա է, որ յուրաքանչյուրը պետք է իրեն պարտավորված զգա, պատասխանատու զգա, եւ եթե տանը կա կովիդով վարակված անձ, չգնա աշխատանքի։ Տեսչական մարմինները, մի ոպե, կներեք, տեսչական մարմինները, այո, տեսչական մարմինները, տեսչական մարմինները եւս լծված են ռազմական դրության պայմանավորված իրավիճակների գործառույթն իրականացնելով, այսինքն վերահսկողությունը, որը իրականպես իրականացնում է։ Ոչ միայն թողնված է բնակչությանը, բայց բնակչության գիտակցությունը այստեղ բավականաչափ կարևոր է։ Բայց առաջին փուլում ռազմական չթողնվեց բնակչությանը։ Եկեք մի ոպե, եկեք իրավիճակը ռեալ գնահատենք։ Ունենք ռազմական դրությունը պատերազմ։ Պետական համակարգի այն մարմինները, որոնք այն ժամանակ իրականացնում էին վերահսկողություն, հիմա նաև իրականացնում են հավելյալ գործառույթներ, որոնք ոչ պակաս կարևոր են, քան սա։ Դրա համար այստեղ շատ ավելի կարևոր է, ավելի է կարևորվում բնակչության զգոնությունը։ Բարձր թվերի դեպքում մահվան թվերն են, ցուցանիշներ են խիստ նվազել, ինչը շատ դրական է, բայց ամեն դեպքում սա վերլուծություն ունի նախարարությունը։ Տեսեք, այս թվերը էականորեն տարբերվում են գարնան, չէ, Գարնանը եղել է բարակակիների ավելի ցածր թի, բայց վահերը շատ, էականորեն շատ, մինչև 30 մահ օրը ունեցել են։ Բայց հիմա այս թվերը համեմատության մեջ էականորեն տարբեր է։ Սա ինչով է պայմանավորված եւ այսօրվա երեխայի մահվան դեպքով, ինչ է ձեզ հայտնի։ Ուղեցող հիվանդություններ երեխա ունեցել է, թե ոչ, եթե չեմ սխալվում, սա երկրորդ դեպքն է Հայաստանում վերանցված երեխայի մահվան դեպքով։ Եվ բարակվածների քանի %-ն են կազմում երեխաները։ Ես նշեցի, որ վիրուսը շրջանառելով թուլանում է կորցնում իր վիրուլենտությունը, բարձր վիրուլենտությունը, եւ սա է պատճառը դրական իմաստով, որ ծանր հիվանդների, հոսպիտալացման կարիք ունեցող հիվանդների տոկոսը պակաս է, ծանր հիվանդների տոկոսը պակաս է, ծայրահեղ ծանր հիվանդների տոկոսը պակաս է, նաեւ մահերի։ Սա դրական իմաստով։ Ինչ վերաբերում է այդ 16 տարեկան աղջիկա մասին եք հարցնում, այդ աղջիկը ունեցել է գլխուղեղի ուռուցք, ծանր վիրահատություն է տարել եւ ըստ էության կորոնավիրուսի արբերության պայմաններում ցավոք սրտի կյանքի հետ անհամատեղելի իրավիճակ է ստացվել։ Երբ կարող ենք արդեն ինչ-որ նմանատիպ
Վարչապետն ասում է 2021-ի հունվարին մենք նոր հրաժեշտ տված կլինենք եւ այն ժամանակ սա մենք նայում ենք ահավոր վատ ինֆորմացիա։ Հիմա մոտենում է 2021-ի հունվարը, մենք սրան դրականորեն կարող ենք վերաբերել եւ ի՞նչ հաշվարկների վրա հիմնված վարչապետի այն ժամանակ նեգատիվ։ Ոչ, ջան, ենթադրություններ անել պետք չէ, երբ կավարտվի վիրուսը, երբեք չի վերանալու երկրագնդից։ Մենք պետք է ամենօրվա ռեժիմով պայքարենք համաճարակի դեմ, պետք է սովորենք ապրել համաճարակի պայմաններում եւ պատրաստանյութի առկայության դեպքում նաեւ օգտագործենք պատրաստանյութը։ Սա է լուծումը։ Մենք չպիտի սպասենք, որ մեկ շաբաթից կամ մեկ ամսից վիրուսը վերանալու է կամ մեկ տարուց եւ չենք ունենալու վարակակի։ Նույնպես բոլոր նախկին բոլոր համաճարակները, խոզի գրիպը կլինի, թռչնի գրիպը կլինի, այդ վիրուսները չեն վերացել։ Հիմա էլ են մարդիկ վարակվում, ենթադրենք խոզի գրիպը։ Բայց կրկնավարակի դեպք չկա, ազոտ այս թվերը հաշվի առնելով նաև պայքար։ Այժմ եւս որևէ ապացույց չկա կրկնավարակի, որևէ գիտական հիմնարված ապացույց, որ նույն անձը երկրորդ անգամ վարակվել է կորոնավիրուսով, չկա։ Հենց դա ենք ասում, այդ հաշվարկները կա՞ մոտավորապես երբ կարող ենք համարել, որ մենք հրաժեշտ ենք տվել այս վարակին Հայաստանում։ Հրաժեշտ չենք տալու վիրուսին։ Եթե խոսքը ինդիկատիվ ունեք կոլեկտիվ իմունիտետը, կոլեկտիվ տեսականորեն ենթադրություն է տամ, եթե ինդիկատիվ ունեք կոլեկտիվ իմունիտետը եւ բնակչության 40% եւ ավելի վարակվելու դեպքում նոր կարող ենք խոսել կոլեկտիվ իմունիտետի մասին։ Առողջապահության նախարարության ներկայացուցիչ Ռոմել Աբովյանը ասաց շաբաթ Երևան թվային տված հարցազրույցում, ասել էր, որ այս թվերը էականորեն տարբեր են եւ 1000-ից 9% եղել է գարնանը ամենասուր տարածվածության դեպքում, հիմա 1000 թեստից 57% է վարակված լինում եւ ասել էր, որ այս դինամիկայով մենք բնականաբար գնալու ենք առավելությունը գնալ լրացուցիչ քիչ համանախագումների է։ Այս տարբերակը քննարկվել է թե ոչ, այսօր այսպեսի քննարկումներ կան թե ոչ, եւ որոնք կլինեն ձեր կարծիքով ու ինչ ժամկետներում այդ քիչ համանախագումները, եթե չհաշվենք դպրոցների եւ մանկապարտեզների ժամանակավոր փակելու թեման։ 57%-ը, չգիտեմ որտեղից այդ թիվը, երեկվա դրությամբ 42%-ի շրջանակում էր դրական դեպքերը, եւ ինչ վերաբերում է համանախագումներին, բնականաբար, եթե իրավիճակը համաճարակային առումով ավելի լարվեց, բնականաբար պետք է մտցվեն որոշակի համանախագումներ։ Ինչ համանախագումներ, ինչ ժամկետով, դա կախված է համաճարակային իրավիճակից։ Բայց հնարավոր են ավելի խիստ համանախագումները, թե ոչ։ Հնարավոր են բոլոր հնարավոր սցենարները համաճարակի ավելի տարածման դեպքում։ Պարզենել է, իսկ կա ուսումնասիրություն, թե այսօրվա դրությամբ արդեն մեր բնակչության քանի տոկոսն է վարակվել, բուժվել կամ այս ընթացքում, այսինքն վարակը շարունակում է գնալ, ընդհանուր բնակչության քանի տոկոսն է արդեն վարակվել։ Նման ուսումնասիրությունը բավականին մեծածավալ եւ երկարաժամկետ ուսումնասիրություն է, նման ուսումնասիրություն չկա արված, բայց եվրոպական երկրներում կան նման հետազոտություններ, տարբեր համանախագումներ կամ հակամաճարակային միջոցառումներ կիրառվող երկրներում մոտավորապես համանման է կոլեկտիվ իմունիտետի մակարդակը, մոտավորապես 5-7% է կազմում, դա ես ասում եմ հունիս-հուլիսին կատարված հետազոտության արդյունք, այս ամիսների ընթացքում հավելյալ նման հետազոտություն չի իրականացվել։